Հաջորդ խնդիրը որ կապված է նոր տիպի կորոնավիրուսի հետ, հետեկալն է աներգբայ է, որ համաճարակը էական, սոցիալական եւ տնտեսական վնասներ է պատճառել, բայց շատ կարեւոր է գնահատել թե ինչ աստիճանի են այդ վնասները, որովհետեւ այս սրա վերաբերյալ ամենատարբեր քննարկումներ կան, իհարկե տնտեսական հանգումների ցուցանիշները հարաբերակում են հանրահայտ են այստեղ մենք միշտ ունենում ենք խնդիր ունենալ ճշգրիտ ինդիկատորներ թե ինչ սոցիալական իրավիճակ է տիրում երկրում եւ ինչքանով է սոցիալական իրավիճակը սրվել եւ հարց հետեւյալն է կան արդյոք ցուցանիշներ որոնք մեզ կօգնեն հասկանալ թե ինչ իրավիճակի սոցիալական բաթարացում է տեղի ունեցել երկրում ես կարծում եմ որ հսկիչ դրամատիկ կտրոններով առևտրի շրջանառության mass-ին տվյալը կարող է այդ mass-ին վկայել, որովհետև խոսքը, խոսքը խոսքը մարդկանց կողմից արվող առևտրի mass-ին է, որը շատ կոնկրետ, կոնկրետ գումար է, իսկ դա վերլուծությամբ չի, այդ թվերը ստացվում, դա ստացվում է կոնկրետ արված առևտրով եւ բաց թողնումած հսկիչ դրամատիկ կൺтроլը։ 2020 թվականի օգոստոս ամսին, 2019 թվականի օգոստոս ամսվա համեմատությամբ ՀԴՄ շրջանառությունը նվազել ընդ Կտտտտտտ, է ընդամենը 2.5%-ով։ Սա այն պայմաններում, այսինքն՝ առևտուր բոլոր տեղերում, խանութներում, ռեստորաններում, բոլոր առևտրի օբյեկտներում նվազել է 2.5%-ը, որոնց մենք այսպիսի ցածր ցուցանիշի նոր ենք ասել որովհետև մարտից սկսած այդ ցուցանիշը բավականին բարձր է նվազում է բայց այստեղ պետքա ինչը ինչը այս թիվը ինքնին պետք է վկայի այն մասին որ այո իհարկե անկասկած որևէ կասկած չկա սոցիալական խնդիրներ կան բայց հոց սոցիալական խնդիրներ եղել են նաև 2019 թվականին բայց այս սոցիալական խնդիրները մենք սոցիալական կոլապս Եվ սոցիալական ճգնաժամ չունենք միանշանակ։ Իհարկե, այստեղ կարող է փաստար քննել, որ տեսեք, այս արևտրի շրջանառությունը 2.5%-ով նվազել է օգոստոսից օգոստոսի, բայց այստեղ են օրինակ մարտիք տասնյակ գույցը հազարավոր գույցը ավելի շատ, ովքեր նախորդ տարի Հայաստանում չէին եւ արտագնա աշխատանքի են մեկնել եւ հիմա նրանք այստեղ են, այստեղ ենթադրվում է են ինչ որ առևտր ունենանում, բայց այն ամենայնիվ նվազում ունենք առևտրի, բայց մյուս կողմից էլ չեն զբոսաշրջիկները, որոնք նախորդ տարի, որոնք ակնհայտորեն եւ տրամբանորեն շատ ավելի իրեն ծախսում Հայաստանի Հանրապետությունում գտնվելիս, քան քան տեղացիները բոլոր պարագայով։ Մաթսե այս չեն աշխատում կինոթատրոնները, թատրոնները, թատրոններ, թատրոններ, թանգարանները, նո թուրիստների հետ կապված, բայց ոչ միայն touristների Երևանների հյուրանոցները ընդհանրապես դատարկ են։ Տեղի մեր քաղաքացիների կողմից ուղղговорա փոխադրումներ, այսինքն մարդիկ տոմս չեն առնում, չեն մեկնում կամ առնում են շատ քիչ ծավալի։ Եվ հետևաբար, այսինքն այդ տոմսերն էլ են ՀԴՄ շրջանառություն ապահովում հարսանեկների թիվը ըստ էության մինչև օգոստոսի կեսը մենք մինչև 20 հոգով հոգում մասնակցությամբ են հարսանեկներ եւ միջոցառումներ ցույց տվել։ Հիմա օգոստոսի կեսից մի քիչ ավելի məղվել են, բայց այլի սահմանափակ են։ Եվ ել չեմ ասում, որ ՀԴՄ կարքան պահությունը համավարակով պայմանավորված ամենաբարձր մակարդակում չէ, դրանից մենք փորձում ենք ամեն ինչ անել, որ դա լինի Հնարավոր բարձր մանկարդակում ես նկատի ունեմ այս թվերը աներկբայորեն ցույց են տալիս, որ որ Հայաստանում սոցիալական ճգնաժամ տեղի չի ունեցել, չկա սոցիալական ճգնաժամ, եւ իհարկե, որ սոցիալական վիճակի վատթարացում եւ տնտեսական վիճակի վատթարացում կա, դա ակնհայտ է եւ մենք աճը ործրել են օգոստո Հունվարին եւ փետրվարին մենք 9% տոնտեսական ակտիվության ցուցանիշ են կունեցել բայց շատ կարեւոր է այս փաստը արձանագրել ըndորում կարեւոր է արձանագրել որ սա տեղի է ունեցել ոչ թե ինքնաբերաբար այլ կառավարության վարած քաղաքականության նաեւ շնորհի որովհետեւ հակաճգնաժամային միջոցառումների շրջանում շրջանում տնտեսություն ամենա տարբեր գործիքներով ներարկվել է 163.4 միլիարդ դրամ։ Սա ոչ թե կառավարական կողմից սահացված գումարն է, այլ միջոցառումների ժողանակում տնտեսություն ներարկված գումար 163.4 միլիարդ դրամ երեքվա դրությամբ, եւ շատ կարեւոր է արձանագրել, որ այս միջոցառումների Շրջանում ա, այս միջոցառումների մեջ առանձնակի տեղ են զբաղեցնում աշխատատեղերի պահպանման ուղղված միջոցառումները։ Եվ որպես արդյունք մենք կարող ենք արձանագրել, որ 2020 թվականի հուլիսին, հուլիսի տվյալները ամենավերջին տվյալներն են, որ մենք ունենք, օգոստոսին ունենանք սեպտեմբերի 20-ին, 20-21-ին։ 2020 թվականի հուլիսին Հանրապետությունում արկայ 613062 աշխատատեղ խոսքը վճարվող աշխատատեղերի մասին է այն աշխատատեղերին որտեղ մարդիկ աշխատել են ու աշխատավարձ են ստացել 2019-ի համեմատությամբ դա ավել է դա ավել է 6597 աշխատատեղով 1.1%-ով այսինքն մենք 2020 թվականի օգոստոսին ավելի շատ գրանցված աշխատատեղ ունենք քան 2019 թվականի օգոստոսին ընդ որում աշխատավարձերի ֆոնդերը, այսինքն է աշխատավարձը, որ համախառն ստացել են բոլոր աշխատողները, այս տարի 9 միլիարդ 765 միլիոն դրամով ավելեն կամ 8.3%-ով ավել է, քան 2020 թվականին, եւ մեկ մարտու միջին աշխատավարձը ավել է, քան 13841 դրամով կամ 7.7% 14%-ով։ Եվ պետք է արձանագրել, պետք է հուսալ, որ օգոստոսին այս ցուցանիշները ավելին կլինեն, որովհետեւ գոնե անզեն աճկով նկատելի է, նաև որ օգոստոսին ներքին զբոսաշրջության բავականին ծանրաբեռնված փուլ են կունեցել եւ պիտի որ այս ցուցանիշները բարելավվեն։